Եսեք վաղը մեր 4 խմբերը 4 ուղություններով քայլ արշավով կմտնեն Երևան։ Ժամը 16:00-ին կլինեն ֆրանսիական հրապարակում։ Հրապարակում մենք ունենանք մեծ հանրահավաք և հրապարակից կհայտարենք մեր հետագա քայլերի ու գործողությունների մասը։ Պարզ եթե ձևակերպեմ, այո, լինելու են անազանցյան ակցիաներ։ Մեր ժողովուրդը դուրս է գալու փողոց և արդեն փողոցում է։ Հասնել ենք նրան, որ ցույց տանք, որ ինքը այլևս իշխանություն չունի Հայաստանում։ Մենք մարդկանց փողոց ենք կանչում ոչ թե սուտ խոստումներով, կեղտքներով, չգիտեմ ինչով, այլ մարդիկ իրենք հասկանալով մեր երկրին սպառնացող վտանգները, հասկանալով, որ սեղանին դրված է Արցախի և Հայաստանի լինելության հարցը, իրենք դուրս են եկել։ Մեր խնդիրը այս ամեն ինչը կազմակերպելն է, որովհետև սա իշխանություն ընդդիմություն պայքար չի, սա համաժողովրդական պայքար է, սա մեկ անձի, մեկ կուսակցության, երեք այդ մասին ես շատ հստակ խոսել եմ, որ ամեն ինչ այս պահին դրվում է կողմ, մենք խնդիր ունենք Հայաստանը ստեղծված իրավիճակից դուրս բերելու, սա պայքար չի իշխանության համար։ Ով որ հասկանում է ինչ է կատարվում և մեր խնդիրներն ու պրոբլեմները ինչքան լուրջ են ու պատասխանատվությունը ինչքան մեծ է, չի կարող այսօր ձգտի իշխանություն։ Այսօր մեր խնդիրը համախմբել մեր ողջ ժողովրդի ներուժը և ստեղծված իրավիճակից դուրս գալ։